Մի փոքր մոնտաժ ենք արել 3 ժամանոց խուզարկության տեսանյութից այն հատվածները, որտեղ ինչ որ առարկա վերցվում է եւ Դուք եք ծաղկաքաղ արել, ինչպես Տասեք րոպե, բայց մենք ձեզ վստահեցնում ենք, որ ի տարբերություն գլխավոր դատախազի քննչական կոմիտեի նախագահի վստահ կարող եմ պնդել, խոսքից տերն եմ, որ այստեղ բովանդակությունից զեղչված բաներ չկան, այսինքն կոնտեքստից կտրված չի։ Սա խուզարկության համար։ Այո, սա երբ որ հայտնաբերվում են այդ Ընդամենը տեսեք ինչ կոմենտ են անում։ Ուրեմն նշված սենյակի պատի ամրացված Գիտեք ինչեր են պայթուցիկների կամ ըստ գրառումների ծուխեր, իրենց ծուխեր ներկայացնող առարկաներ վերցվեցին թվով ընդհանուր 5-6 ներկերի տարաներ։ Ինչպես նաև ընդհանուր թվով 15 հատ ծխահան առարկաներ։ Ներկայացված առարկաները փաթեթավորվում են առանձին թվով մեկ փաթեթում, քննչական կոմիտեի նմուշային, որը փակվում է մեկանգամյա օգտագործման կպչուն ժապավենի միջոցով։ Տոբրակի միջից դուրս են բերվում ինչ գրառումները, ծուխ, ծուխ գրառումներով, վառել հրադադարիչով, զգուշացեք ջրավառ է։ Այսպես ծուխերի հետ է կապված։ Հա։ Ներկա եղել փաստաբան Սերգեյ Հարությունյանը։ 31 Հայտնաբերվեց 31 բարձրախոս։ Պատի դիմաց հայտնաբերվեց այսպես տոբրակ, որի մեջ առկային գրառումով բազմաթիվ առարկաներ։ Ներկեր, ծխեր։ Սա միանգամից բաներ ունեն, չէ՞։ Այս ներկերի ու ծխերի հետ կապված ինչ կհայտարարեք, ինչ հանգամանքներ եք ձեռք բերել, ինչ նպատակով եք պահել։ Ձեռք չեմ բերում։ Ես շատ բանից էլ տեղյակ չեմ։ Չեք իմացել սրանց առկայության մասին։ Բայց ես ասեմ ինչ եմ իշխանափոխության։ Ծխերը հրապարակում, ներկերն էլ հրապարակում, բոլոր պատերին գրված, ծխերն էլ հրապարակում բացված։ Ըստ մասնակցի Մեկ նպատակով իշխանափոխություն, չարիքի իշխանության հեռացման համար։ Չէ, չէ, բացատրություն մի Ասեք, տվեք պատասխան։ Բավարարված եմ պատասխանով, մնացածը արդեն ցուցմունքով մանրամասն կներկայացնենք Գևորգյան։ Հարցեք տվեք։ Բավարարված եմ ես ձեր պատասխանով։ Ես բավարարված չեմ պատասխանով, ուզում եմ շարունակել։ Շարունակեք։ Ուրեմն այս ծուխերն էլ, ներկերն էլ, ինչ ապրանք որ տեսնեք այստեղ, չարիքի իշխանության տապալմանն է միտված։ Շնորհակալություն, ուրեմն ըստ մասնակցի հայտարարության հայտնաբերված իրերը ձեռք են բերվել և պահվել են իշխանափոխության նպատակով, դրանք պետք է կվերցվեն Մեղ դանակ էլա մեջ։ Սովորական մեղ է, սովորական մեղ է։ Բնակարանի խոհանոցի պատուհանագոգին հայտնաբերվեցին թափանցիկ պոլիէթիլենային փաթեթում առկա գամեր, մասնակիցը ուր է, որը յուրաքանչյուրի տանը կարելի է։ Ինչ կհայտարարեք սրա հետ կապված, ինչ նպատակով։ Լավ, հայտնաբերված գամերը վերցվեցին իմ կողմից, մենք հայտնաբերվեցին ուրեմն անկյունային հատվածի պահարանից մետաղական կլորավուն առարկաներ, արմատուրաներ, խոսակցական լեզվով, տարբեր չափերի և նմուշների ըստ էության, դասավորվածությամբ իրենց, դրանք տեղադրված են կանաչ գույնի կտորե պայուսակի մեջ, Ակնհայտ է, որ շինարարական է։ Այս արմատուրաները նաև Նիկոլ Փաշինյանն էր իր էջով տարածել, բայց գործով իրեղեն ապացույց չեն դարձել։ SHSF ընկերությանը ինչ առնչություն ունի այս ընկերությունը ձեր հետ։ Սա պարզապես կեցավայրի նախկին շինարարական ընկերությունը, որ վերանորոգում է իրականացնել, ուղղակի այդ նմուշները թողել է այդ։ Խանութում որ նայեք, որպես նմուշներ կախած է։ Հարգրավերա, բայց Նիկոլ Փաշինյանը օգտագործել է որպես քարոզչական։ Հողային հարկում, մասնավորապես աստիճանահարթակից ձախ հատվածում գտնվող նեղ սենյակում հատակին հայտնաբերվեցին Սա այդ պոլիփեդեր ասածներն են։ Մահակների նմանվող կամ ձողեր։ Եվ տվել տամ ձեզ համատեքստական ոնց են պլանավորում ահաբեկչությունը։ Այս ձեզ համար չեմ ասում, ողջ լսի նրա համար եմ ասում։ Իսկական ճամբար։ Այստեղ տեսեք, դրոշը տեսեք, որ վերցնում է, այնտեղից ինչ-որ խառը թղթեր ա վերցնում, որի մեջ է նաև այդ փաստաթուղթը։ Հանդիպումների շարունակությունը։ Դրոշի մեջ էլ հեղափոխության պլան է, սամուրայենով գրած։ Կներեք, այս տեսանյութը իրենց տրամադրել, Այո։ թե ձեր կողմից նկարված։ Չէ, քննչական գործողության տեսա արձանագրություն։ Օֆիցիալ չէ, որ Կադրերում երևում է սերի է։ Կամ terror, VDD։ Լատինով տաս գրառում իրենց վերագիր։ Այստեղից ենք վերցրել, պալատի ստորին դարակից հայտնաբերվեց և վերցվեց գծագրության թուղթ, A4 ֆորմատի չափսի, որի վրա առկա են անգլերեն տառերով գրառումներ, թարգմանաբար ընդհանուր հեղափոխության վերաբերյալ երկրի ներսում։ Կներկայացնենք, հա, անպայման, էս է։ Չէ, մեկն եմ թարգմանում եմ անգլերենից, իմացած Global Revolution։ Նորմալ է։ Քաղաքացի խնդրում է, որ Ինչ կհայտարարեք դրա հետ կապված, ում է պատկանում, կողմից է կատարվել։ Մեկը տված կլինի։ Ձեր կողմից չի իրականացվել։ Իմ ձեռագիրը կստուգեք, կտեսնեք, որ չի։ Հայտնաբերվեց նաև հայ ժողովրդի ազգային գաղափարախոսության հիմնադրույթներ լարմաս գրառմամբ երեք թերթից բաղկացած փաստաթուղթ, որտեղ նշված են նպատակներ, բանաձևեր, հռչակվող արժեքներ, որոնք նույնպես վերցվում են։ Փաստաթուղթ կազմված մեքենագիր եղանակով, 2020-ից ձեռագիր գրառում։ Կյանքի կոչելու ճանապարհի քարտեզը, ճանապարհային քարտեզը։ Հայ ազգային նպատակների հիմնադրույթները կյանքի կոչել։ Շատ փաստաթղթերը մեքենագիր են։ Սրանից ախակունան հատվածում առկա պահարանի վրա հայտնաբերվեց տեսքով գրաթեյթեր, բայց հայերեն ծրագիր գրառումներով։ Սպիտակ գույնի աղավնու նշանով նոթատետրեր, որում հենց բացելուց հետո առկա է, ներկայացնում։ Եկեղեցու բակը, Բագրատ Սրբազանը զենք է հավաքում, մեծ չափսի զենքեր, տղամարդիկ գրառումներով ձեռագիր փաստաթուղթ, առկա են նաև կամարներ, լույսի շողեր, թուր ու վահան, որը պիտի վերցնեի ես։ Եկեղեցու ներսը Լիլիթյանը մոմ էր վառում և աղոթում գրառումներով փաստաթղթեր։ Եկեղեցու բակում Բագրատ Սրբազանը մեծ չափսի զենք էր հավաքում, իրեն այդ հարցում մի քանի տղամարդ էր օգնում, զենքերը հավաքում, գնում էին մի տեղ և մեծ ծածկոցներով փակում դրանք, որ գաղտնի մնա այդ ամենը։ Սրբազանը ինձ ասաց գնա եկեղեցում սպասիր։ Ինչ-որ մեկի երազն է։ Այո։ Մասնակից Բագրատ Սրբազանը հայտարարում է, որ դրանք իրենց ներկայացնում են երազների վերաբերյալ գրառումներ, քանի որ վարքի համար նշանակություն ունեցող գրառումներ են, դրանք նոթատետրը նույնպես վերցվում է։ Էլի մի հատ էս մասը պարզաբանել, չհասկացա։ Համակիրներից մեկը երազ է տեսել, որը որոշել է պատմել։ Համակիրներից մեկը սրբազան պայքարի Թողեցիք, այդ ոնց ֆիքսեց երազի պահը, որ երազը Ասաց Մարիանա երազը պատմել փոխանցել։ Երազը գրել, գրի ա առել, փոխանցել ա սրբազանին, որտեղ ասում է, որ կարծես թե, չգիտեմ, ինչ-որ լույսի շող էր, կամար էր, զենքեր էին հավաքում սրբազանը ու փոխանցել ա, այդ գրառումը գտել են և որպես վարույթի համար հետաքրքրություն ներկայացնող։ Բավար Մարիա Գալստյանի երազն է։ Չգիտեմ, որ Մարիանա, բայց Հա։ Հավանաբար։ Բայց ասես, որ Կարող ենք գոհ լինել, որ գոնե սա չի վկայակոչվել Քննչական կոմիտեի ղեկավարի Բայց հիմա գործն է արվել, հա, դա։ Կցված է գործում, հիմա չգիտենք, կուզենան հետազոտեն, թե չէ։ Ես ներողություն եմ խնդրում, եթե ավելացնելու բան չունեք կոնկրետ տեսանյութի մասով, խոսքը փոխանցենք նաև մյուս փաստաբանին, Մկրտիչ Դավթյանին, Սա կհրապարակվի, այս ամբողջական տարբերակը կհրապարակվի, դուք կարող եք, այո։ Այո, իհարկե։